Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, կրկին շարունակելով թեման, քանի որ սա շատ կարևոր հարց է ընդհանրապես տնտեսության համար, ես ուզում եմ մի քանի մեջբերումներ անել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որդեգրել է գործարանների կյանքը հեշտացնելու քաղաքականություն, բայց այդ մեսիջը մինչև վերջ մեր գործարաններին ինչ-ինչ պատճառներով չի ամբողջությամբ չի հասնում։ Այսինքն մենք սա հստակ պետք է իմանանք, որ գործարարը անկանխիկ առևտուր անելուց պետք է շահի, այսինքն դա ոչ թե պետք է լինի ստիպողաբար, այլ գործարարը հստակ պետք է իմանալ, որ իրեն ձեռնտու է անկանխիկ առևտուր անել։ Եվ խոսելով այդ ստվերային իրավիճակի մասին, որ մեր գործընկեր որոշ երկրներում կա, սա գործնականում ապացուցված փաստ է, և ուզում եմ ասել, այդ տարիներին, երբ ես նույնպես Ռուսաստան Դաշնության հետ որոշակի աշխատանք էի կատարում, մեր հայկական համայնքի որոշ գործարաններ, լինելով ամենաճարպիկ մարդիկ այդ ոլորտում, շատ հետաքրքիր սխեմաներ էին մտածել, այդ միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր ռուբլիները, ինչ-ինչ ձևերով հանում էին, հոսում էր դեպի Եվրոպա, Ամերիկա, այնտեղ կանխիկացնում էին ու դրա պոչը կորում էր, այսինքն կապիտալը շատ ստվար զանգվածի դուրս էր գալ։ Հիմա այս հարկային վարչարարության պահով իմ մտավախությունը զուտ նրանում է, որ հողի մանավանդ մեր մենթալիտետի մեջ նստած է, որ մենք պետք է կանխիկ փող ունենանք, ինչ-որ մի տեղ դրած, այսինքն այդ չխաթարվի այնպես, որ մեր գործարարներն էլ որոշեն ինչ-ինչ սխեմաներով, մանավանդ դրա հարկային վարչարարությունը ամբողջ աշխարհում ցույց է տալիս, որ ինչ-որ մի տեղ այդ լազեիկը ասվածը մնում է, և ինչ-որ մի տեղ գործարարը կարում է ինչ-որ ձևով հանել փողերը և խուսափել հարկերից։ Մեսիջը ընդհանրապես կարևոր բան է, և այն էլ այս հարցի հետ կապված, խնդրում եմ ուշադիր լինեք, և այն վարչարարությունը, որ կատարվում է, ավելի գործարի շահերից բխող վարչարությունը, ես սրանում վստահ եմ, ավելի ճիշտ և հասցեական տեղ հասնի։ Շնորհակալություն։ Ավարտվեցին ելույթները։